Ուրեմն ձեզ ողջունում եմ Մասիս քաղաքի ՀՃՃ կամավորական ջոկատը։ Ուրեմն ինչ եմ ուզում ասած ելնել։ Մենք միշտ կայուն եղել ենք, կայուն կլնենք ու կայուն էլ կմնանք։ Անկախ ամեն ինչից ոչ մեկ մեր դուխը չի կարա կոդրի, չի կոդրել ու չէ կոդրվի երբևիցե։ Այն ինչ որ հիմա կա, կատարվում է այն ինչ որ։ Մենք ուրեմն կայուն ելել ենք մեր սահմաններում ու կայուն էլ կմնանք մեր սահմաններում ու կայուն միշտ էլ կլնենք, անկախ դրանից կլինի սահմանում, թե սահմանից դուրս։ Ուրեմն իմ հայ ժողովուրդ, ինչ եմ ուզում ասած ելնել ձեզ։ Ձեր դուխը երբեք թող չընկնի, միշտ բարձր ելնի ու մեր մարտական հոգին միշտ մեր հետ է։ Ու մենք Աստծո տված ժողովուրդ ենք, անկախ ամենից միշտ հաղթել ենք ու հաղթելու ենք։ Արսեն ջան, հիմա մեր երկու բառել դու ասա, որից հետո արդեն մի հատ մեր երո մի հատ կցուցադրի թե մենք ինչ սարեր ունենք, ինչ ունենք, ոնց ունենք։ Արս ջան, ասա։ Եկա, մի հատ կռվող տղա կա, բերեմ իրան բան եմ ուզում եմ, տղեկին ցույց տամ։ Ուրեմն լսեք հələ բուրունդուկներ։ Այստեղին տենում եք, ոչ սամալոտից ա վաղցե, ծնված օրվանից, ոչ գրադից, ոչ սմերջից, ուստեի լուբոյ կայնած տղեն։ Ուզում ասեմ, այդ ձեր ջարդր փշելու տեղը, սաղ այդ էմոցիաները հասկանում եմ, մեզանից ջղայնացած չլենք, այդ ձևական այդ կապիկ լողցինողներին ա վերաբերվում։ Էլ եմ ասում, խոսքս չի վերաբերում ընդհանրապես զինվոր, զավակ, հարազատ, կին, աղջիկ, երեխա կորցրածներին։ Այդ էմոցիաներով այսօր մենք ենք ստե կայնած։ Բայց էդի ոչ մեկի տառը չի տալի, որ մտեք տուն, տեղ, եղած, շեղած, ջարդեք, ինչի մարեք անում։ Այս դիշովկե կեյնյանից տենում են, վրներս խնդում են, ժողովուրդ, հեն այսի մենք ենք, են էլ իրանք են, հեն այ տենում ես նայում են մեզի։ Պետք չի տես բաներ անել, եթե ուզում եք ամեն ինչ լավն եկեք կայնենք ստե, չեթանք է հետ, ախպեր, մեզ երկորից իջցնում են, արեք կայնեք մոտներս, արա։ Չեք կարու, սրա չապ չկակ այ բուլկիներ, հլեմյատ սրանն այ, արա։ Հաստափոր, որ փորդ էլ ենգել էր կտիտ տակը չես էլ կարում շլվարդ կոշկես։ Այ բուլկի։ Անչամիչ։ Այսքան տղե որորը մտան Երևան, սաղ իրան հետ մի ամուր ապեր, գալու ենք են ձեր հանրահավաք ստեղծած, են լավ տղեկի մասին չի խոսք, որ ուրիշ բանի մարեն ուզում հանրահավաք անեն, սաղ շեշտում են, որ դե բան եք էլի բարերից կարող կախվեք, մենք հարև տղա ենք, ընգեր չեն կարում ջոգեք էդ լավ ու վատը, սարերում ենք մեծըց է, խորշերում ապրե, էդի վերաբերվում է նրանց, որ երկու տար չգիտիս ki հայկական այբուբենը որդից ասկսում, որդից պրծնում է, խնդոներ, այսքանով գալու են կտե, այ որ մեզ կտենակ, ծեցեք, ասեք խեք թող է պախեք, հող տվիք, Նիկոլ եք բրնեք, քլնգում եք, արա Նիկոլը տուտ բրի չեմ գնացեք ուրիշ տեղ ման արեք, արա, Նիկոլ, հմյատ արի գնալը Խարաբաղ, սաղիտ կերցրել որ ամսի 7-ի չուշին տված այլ է, առա որ տված այլ է, ինչ տված, զենքով ու կացով տպելով մարդկաց նախագայից բրստած չեն կարում կուտ ուտեն, արա, ձեր էդ մեջքի կայնած բագլաններն են, արա, հելեք արեք ստե կրվեք, արա, մեղք եք, ամոթ, արա, հելեք ավտոնը ստե կարեք, խիչ եք գալի, արա, որտև էլ չեն կարա, արեք ստե, մի վաղցեք, չենք խպի, չմտածեք զենք մենք կամոտես կարող խպենք, արեք հետներես, ստե մի հատ լավ երկու սենականս լուքս ունենք, քնցնենք մի ժամ մեջն էդ, մի հատ մեջքի ջուջուկլոզից առաջի խրգենք հետ էթաս։ Ճիշտ է, ինչքան է 20։ Մի հատ էլ են, որ ազգային ժողովում կարա, աղբորս տղեն ա վիձոն կծե, պարչակ, որ հետը տարել ա մի վիրավոր երևունի պարկած ա երեխեն, խես թռել արա, կունտուղ, խես պախ, արա, որ այսօր կայնել ես, բանի արաբոյի կողը յանին ես հրետորա բան ես, յանի խոսալ, գենքան խոսամ արա, խոսալըտ կմորանաս հայրեն, այ ғրղыз, ғամազ, ժողովուրդ պինդ կացեք, չվախնակ, մենք լստենք, ինչ եք խարնվե իրար, ախպեր, ինչ եք խարնվե իրար, ինչ եք ուզում իրարից, արա, կրվում եք, հակվեք, եկեք ստե, ինչքան շատ տենան, ենքան չեն կարա հետ ғրգեն, էորից եմ ասում ես, 140 կիլոմետրը մերն արա, դուք դարդ եք, դուք խպնվել եք լրիվ, արա, ինչ շուշի, ինչ կալբաջար, ինչ բան, կալբաջարում ես եմ, արա, ես տղեկն են, հլմյաս տենա եք, արա, Լուսի կեսն ալը։ Էսի կեսնա, չենք ուզում ենք սելֆի բան, սենց վարատնի չոքից ցույց տանք, մենք ընչեր ենք կարե, ապե բան սենց։ առաջի անգամ Մենք տեսի կյանքներս Facebook-ից փախանք զորով դրտիկ դառնանք Facebook-ի աստղ արա, ամոթ արա, մեզ մարդ եք արա։ Չի կարելի արա։
Ու էլի անկախ ամեն ինչից մենակ մի բան կասեմ։ Աման։ Ուքի ման։ Քանի անգամ։ Հաստատակամ։ Դիգեն ապրելանս ներկու բանել ես ասեմ, ավելացնեմ ես մեր հայ ժողովուրդը, որ իմանա, այս դիրքերը այսքան որ ստեկա, այս որ սաղ այս են սպավումը, մենք ու այս մեր այսքան տղեն շնորհակալ է, այս մեր աբարանցի տիկոից, կամբատ տղայա, իրոքի ծապեր։ ախպերնա, շատ ուժեղ հրամանատարա, ինքս տեի կամբատնալ, այս սկսած այս շղթաներից, այս օմաններով ու այս միջև վերը։ Մեր հրամանատարները Արմանն է։ Հրամանատարն էլ Արմանն է ախպեր։ Ու այդ տղուն էլ սաղս մի համուր շնորհակալ ենք այդ տղուն, այդ տղու հետ կայնացենք, այդ տղու կողնենք, մենք աբարանցի տիկոյի հետ միասին ստե ոչ մի տիզ հող, ոչ մեկի չենք տվել։ Մենք միջև մեզ ստե կայնացենք, իրա կողնել կայնացենք։ Այդ էլ թորլի տիկոյի համար ախպեր, որ հանգած չմտածի ես հողերը, ինչ-որ մեկը տվել է կամ թռել են կամ բան չեն արել։ Ստենք ապեր։ Քու կողը կայնացենք տիկո ապեր, ես էլ քու պատվին այլի հետ։ Աման ախպերներ։ Ուքի ման։ Տիկո ախպեր։ Էդ ավիկ։ Ջան, հենց մի առաջնագծից մեր տղեկը ուզում են մի երկու բառով իրանց կարծիքը հայտնեն Երևանում կատարվող դեպքերի ու այս ամենի կապակցությամբ։ Ժողովուրդ ջան, այս առաջնագծից այս տղեկով ու դիմում ենք հենց իսկական հայ ժողովրդին։ Մենք վարչապետի հետ ենք։ Ինչ կատարվում է, նորմալ է, բայց հրապարակում տղեկը որ կռիվ են տալի, ավտո են ջարդում, երեխու մոտ հորն են ծեծում։ Այդ տղեկը կարային գային Շուշիում մլնեին, ոչ թե դե լավ տղա խաղային։ Այդ մեկը հաստատ իմացեք, մենք այս զենքերով մենակ վարչապետը թույլ տա, գալու ենք այդ կեղտերին մաքրենք, այդ օլիգարխներին, որ ծածից կդրվել են։ Այսինքն ասում եմ, այդ ով որ այսօր նայեք հրապարակում ազգային ժողովում ազգի դավաճաններ են։ Կուզեն մեր սաղ տղեկը թո պոստերից այս կոչին միանան։ Չեն ուզի ամեն մեկը թո իր կարծիքը արտահայտի։ Ամեն ինչի մեջով անցել ենք, ինչ ասես տեսել ենք, բայց հաստատ դեմ ենք այս ամեն ինչին, ինչ կատարվում է հրապարակում կամ ազգային ժողովում։ Այսքան բան։ Հələ սաղ միան մեռնեմ դες։ Այս 30 տարի այսքան ժողովուրդը ինչ է արել այս երկրի համար։ Մի բան է սարքես, այդ հո զենք բերենք դնեին բանակում, որ այսօր մենք կարողանանք այս սրանց հետ կռիվ անենք ընկել։ Իրանք էլ ինչ զենքերով են մեր հետ կռիվ անում, մենք էլ կռիվ ենք անում նրանով, ինչով որ ունենք։ Ինչ զենք ունենք դրանով են կռիվ անում։ Հերիք չէ, զենքերը քիչ էր այս պատերազմի հիմա։ Իրանք գիտեն, որ sense բան ալնելու։ Թո ամեն ինչը պոլնի սարքածլնեին, մեզ էլ այսօր ասեին կռիվ արեք ըստեղ։ Այդ ով էլ որ հել է ընդ ինտերնետով կռիվ էր ձգում, ինտերնետով բաներ անում, թող այն ըստեղ կայնին, այստեղ ով կա սաղ կամավոր հել է եկել է իրան։ Կռիվը ընդ չի, կռիվը ստե է, ախպերներ, եթե կռվում եք, այդպես գայեք ամեն մեկը, որ գայեք մի պատրոն կրակեիք, այս պատերազմը sense ավարտ չէր ունենա։ Հիմա էլ չենք ասի հողերը տվեց ախպեր, հողերը չեն տվել։ Այդ հողերը շատ շուտանից է տված եղել։ Տվողն է տվել, հեսաստե այդ զենքով թո մեր կառավարությունը աջակցի, հասնում ենք այդ մնացած օլիգարխներին փռենք իրաց տների։ Այն որ 2000 թվերից որ կարային զենք առնեին, դղյակներ շինեցին, հավաքարարն է դղյակ ունեցավ իրանց տան ախպեր։ Այս ամեն ինչի համար ես ստորագրում եմ անձամբ իմ ասածների։ Չգիտեմ ախպեր, մնացածը Այս տղեկը ստեն, այս տղեկը Հավայի չեն եք էստե։ Մենք եկել ենք ստե եղանակ փոխելու։ Ինչ կարանք այդ ենք անում։ Ինչ մեզ ասում են արեք, մենք էդ էլ անում ենք։ Պրոստը այն որ սաղը տելը, ընդ նայեք ոնց են տոնում, արա իրանց հաղթանակը, դուք էդ ինչ եք անում։ Այդ ձեր առանցն են տոնում։ Էդ էլ մի պատերազմ է Հայաստանի մեջ, Երևանի մեջ էդ էլ է պատերազմ։ Կայնեք սաղի կողը թո, այ սաղը տե Երևանում կայնեք կողները, ասեք քելեք էտանք հետ վեգալ ենք, ոչ թե մտեք ջարդեք, ասեք ծախիկ հողերը։ Ստեք այնած ձեզ ենք սպասում, աղբերները գալիս եք, չենք էթու, ստենք 20 օր, 15 օր, սաղս ստենք, այսքան մարդ ստյա կողներս էլ 500 հոգի են յաննա, 500 հոգի են յաննա։ Կռվում եք, արեք մի անենք, այդքան կռվենք։ Այնտես մի հատ կոչ է դուք Երևանից արեք, եկեք հասեք ստե, թո Նիկոլներ, թո Նիկոլի հետ կուսակցություններ, սաղն էլ իմանան ապե, որ տայքը ստե կայացեն, թո մի բան կարենան որոշեն, բայց մի հելեք ասեք ծախած այդ հողերը, Նիկոլը ծախեց հողերը։ Ինչ կարար անել արել է, ես Նիկոլի կողմից չեմ, բայց չէր կարա բան փոխել։ Որ մեկը իր տեղերնեք չէիք կարնալու հելնեիք այդ մարդկանց հետ, այդ տակ ստորագրեիք։ Փոխող են մարդիկ պիտի լինեին պալիբոմ, ովքեր հիմա հրապարակում են ու այդ ամեն անելիքը որ պիտի լիներ ստե անելունը։ Հիմա իրանք անում են ընդե ախպեր։ Կոլմեատիկ դից համենը։
Այսքանը ժողովուրդ ջան, մենք ձեր հետ ենք, իսկական հայ ժողովրդի կողքին ենք, ոչ թե տականքների։ Ես համարում եմ, որ իրանք տականք են։ Այդքան հետ չենք եթալու, ոսկանացենք կանելու ենք, միջև վերջել, եթե պետք լինի եթալու ենք։ Եթե կրվող տղեկ կան, ուզում ենք կրվեն, թողան մի անան մեզի եթանք առաջ։ Ու հենց այդ հրապարակից գան։ Всё, հաջորդեք դրանք մեջ որն է լավը։ Ոչ ոք այդ բոլսի տղեկի մի նայեք, սանդակների մի առաջնորդեք։ Երկու ընտանիքից երկու հոգի ենք, երկուսը այս պահին առաջնագծում ենք։ Այդ բոլսի տղեկին ասեք, այ բոլսի տղեկ, դուք հետ քաշվեք, որովհետև մենք գալու ենք ձեր լավը քունենք, էսա հիշելու ենք շատ շուտով։ Ուր էիք ասա, ուր էիք, այ ախպեր, ուր էիք։ Այդ հազարավորներով հավաքվել եք, այդ հազարներով գնայիք Շուշի։ Ուրեմն հարգելի ժողովուրդ, 45 օր մենք ստեղ ենք, ընդամենը 3 օրով ենք գնացել մարդատուն, հանգստացել եկել։ Մենք սահմանին կանգնած միջև հիմա։ Դուք ուր եք, բայց ո՞ց վռած 30 րոպեում հավքվակ սաղըտ, սկսակ մայրաքաղաք ջարդել։ Սոշ պետք է սաղիտ տանեն լցեն բերքերը արա։ Արա այս մարդը սաղիցդ մեծ է, այ տղա։ Բա որ այդպես կարում եք ֆռա, կարա գայք ստե արա, փոխեք այդ տրտուն արա։ 45 օր չոլերին, քարերի, թփերի տակ քնում ենք ու ցեխերի մեջ վարգերեք ձեր տների լավ եք զգում ձեզ։ Ելեք մի հատ։ Որմե քարտի դեք տղեկ կարա կլիրես դուք։ Այդտենց ուժեղ Ունեմ տղա ձեր եք։ բերանատես կամուֆլաժներ մեր հայացում ենք չոբանության բանի ընթացքում ենք օգտագործում, գոմ ենք մտնում գանդոններ։ Լավ տղեր կեսօր պոստերում կռիվ են անը, ոչ թե ձեր պես քաղաքի մեջ տակ տեղերը պահկված է ժողովի։ Կախեք ջարդում, արա էդի մենն է, ինչի մարեք ջարդում։ Բողոք ունեք, ասեք, կրխեք կոտրում, արա մենք սարկում ենք, դուք կոտրում եք։ Կռիվ ենք անում, ինչ եք գել, այսօր ջարդելու տեղը ստեր, արա, որ չեք եկեք ջարդել։ 45 օր ստե գետնի վրա ենք քնի, արա, պոստում առաջ տա գծում կռիվ ենք արա, գիտեք լավ տղեք, ջարդ թողեք գնացեք Բոզիկ տղա Սերժին ու Քոչարյանի ջարդեք, որ ծախել են այդ 7 հեկտար այդ հողերը, արա, ժաշտան տնանց վրեն։ Թազա բաներ կա, ասելու են կանչել, բանը, մենք գրանցվել ենք, մեզի չեն կանչել։ Սաղըտ այդ հեքիաթն եք պատմում, բայց 50 հազարանոցներից այն որ տվել են կորոնավիրուս ընկեր որ չգան կորոնավիրուսը գրվե չեք եկե արա այսօր մեր քաղաքապետեր կան համայնքապետեր կան այսպես գյուղապետ կա զենքերը ձեռները առաջ գծում կայնես կռիվ են արել Որը ձերպես կառավատի տակերը պահկվել են, այսօր տես որոշել է, որ պետք է ելնեք քաղաքի մեջ բուտ անեն, ցույց անեն, արա։ Այս ամեն ինչն էլ արվել է, որ մենք հլը դիրքերում ենք, սպասում ենք ձեզի։ Գալու եք դե դուք պատրաստվեք, արա։ Եկեք կողներս կայնեք կամ մի օր կայնեք, գնանք լողանան գանք, ընջոտեցինք։ 45 օրը ստե ենք, ելեք մի օր եկեք մեզի փոխեք, կոնե լողանանք աժո արասում են։ Այսօր Սերժի Քոչարյանի մարդիկ ծախած շներ արա։ Ինչքան տղա Բարև իմ հայ ժողովուրդ, իմ հայ տղեկ, ովքեր որ կայնած են սահմանում։ Երեկվա կատարվածը բոլորս ցավ ենք հիշում, ցավ ենք ապրում։ Մինչ երեկ ես կայնած էի սահմանում, իսկ այսօր արի ու տես, որոշ ոչխարների պատճառով իմ սուրբ գործը կիսատ եմ թողել։ Խոսքս ուզում եմ ուղղել այդ 3000 հոգուտ, այդ ոչխարներիդ։ Պահեք բռնե ալան թալանի, հա։ Ներսից ուզում եք քանդածելնեք մեր երկիրը։ Այդքան լավ տղա եք, այդտենց սելֆի անող եք, ելնեիք Թուրքի հետ սելֆի անեիք։ Կամ չգիտեմ էլի, գայեք մեզ օգնեիք գոնե։ Ինչի համար եք դուք ապրում։ Ոնց եք դուք ձեր երեխեքի երեսին նայելու։ Թե ձեզ դզում ա տենց ստրկացած վիճակով ապրել։ Հազիվ ազատվել ենք, էլի, հազիվ ընենց մարդեր եկե, ով սիրում է այս երկիրը, հարգում է այս մարդկանց։ 2 տարի առաջ այս մարդիկ կայնան իրա կողքը, ու այսօր էլ կկայնեն, հավատացած եղեք։ Ժողովուրդ ջան, խոսքս ուզում եմ ուղղել բոլորիդ, ովքեր որ չեն հավատում դեռ մեր վարչապետին։ Հավատացած եղեք, ոչ մեկ չի կարա այս հարցը լուծի, թե երեք կարային զենքով եւ վարչապետը իր քաղաքականությամբ լուծեր այս հարցը, այսօր մենակ վարչապետը կարա այս հարցը լուծի։ Մինչ երեք ես Քելբաջարում էի, Քելբաջարից պետք է իջնեի Շուշի, քանի որ Քելբաջարում իմ խնդիրը կատարել էի, բայց ձեր նման ոչխարների պատճառով ես հայտնվում եմ Երևանում, խի արա։
Խի ես իմ աղբերների, իմ ընկերների մոտ, իմ վիրավոր տղիկ ընկերների մոտ իմ խոստումը կիսատ պտի թողածլնեմ։ Խի, ես իրաց գործը ես պտի կատարեի, իմ նման տղեկը պտի անեին։ Բայց արի ու տես, գալիս եմ տուն, ու ձեր նման ոչխարներն են մեր տները տիրե։ Ձեր նման ոչխարներն են թալանում մեր երգիրը։ Խի, դուք հայ տղեկին, հայ զինվոր տղեկին կյանքում ընկճված չեք տենա։ Այդքան զենք մենք էլ ունենք, այդ որ հելնում կրակում եսի մինչեր եք անում է։ Արա այս մեր հայ տղեկը իմ լավ աղբերները կիշնեն, ձեզնից ավելի շատ, ավելի թասիբով ու լիքը զենքերով։ Ժողովուրդ ստապվեք, օգնեք մեր վարչապետին, այդքան բան, իրան միայն դուխա պետք ու վերջ։ Մնացածը ինքը իրա սառը խելքով, իրա ուժով, ամեն ինչով կանի։ Սիրեք մեր երգիրը, սրբություն հարգեք, այլ ոչ թե ոչխարների պես։ Այսօրվա դրությամբ մենք կայնացենք մեջքով թուրքերին, այլ ոչ թե դեմքով։ Ու ձեր նման ոչխարների պատճառով, ձեր նման ծախող թուրքերի պատճառով, այդ 17 հոգին որ կան, մեր ազգը չեն սիրում, ուզում են ստրկացնեն մեզ։ Եկեք լուծենք մեր նախնիների վրեժը, մեզ մոնթեներ են պետք, մեզ լիքը հայ հերոսներ են պետք։ Կյաժը իզուր չի ար այդ ամեն ինչը, խելքի եկեք, եղեք տաղա, ворց, այդքան բան, պահեք մեր ընտանիքները, օգնեք մեր վարչապետին։ Տղեկ ջան, ովքեր որ սահմանինը ձեր ցավը տանեմ, այս հարցի լուծումը սենց չի մնա, ոչ մեկը դուխաթափ չլնեք, Աստծով տղեկ ջան, պաչում եմ սաղիդ։ Արգելի ժողովուրդ ջան, ձեզ կոչանում զինծառայող տղա, կողքից ոչ մի բանի ոչ լսեք, ոչ հավատացեք։ Չգիտեմ այդ գադեքը, որ էդից ձև են մտածում, ինչ են պատկերացնում։ Իմ աղբերս իմ կողքը զովավ, ես իմ ձեռներով իմ աղբոր դիակնի չսրեցի, բերեցի։ Դե գային կողքս կայնեն, ինձ փոփեին, կամ իմ հետ պատերազմ էինք, բա ուր էին, այսօր հելը գնացել են, ինչա դուր լուսամուտներ են ջարդում, թե տեսեք մենք գայիք ընդեղ թուրքին ջարդեինք, իրան տեխնիկաները ջարդեինք, ոչ թե 10 հոգով մենք կայնենք, պայքարենք, 1000 հոգի մի րոպեվա մեջը հելենք կայնեն, թե մենք տեսեք տղերքի, իմ աղբոր Արունի մասին էին մտածում իրանք, եթե հելել են այսօր ազգային ժողովի դեմը կամ չգիտեմ Հայաստանում ներքին քաղաքականության պատերազմ են անում, իմ աղբոր Արունի մասին էին մտածում, գային իմ կողը կայնեին մենք, ես իմ աղբոր Արունը չէի թափի, են մեր մի ընկերները չէին զոհվի, մնացած տղերքը չէին վիրավորվի, ոչ թե այսօր կանգնել են, թե մեր տղերքը գնացին, որ մեկն էր ուզում, եթե ամբողջ աշխարհում կա մի երկրի ղեկավար, որ կուզենար իր զորքը էթար զոհվեր, ես չեմ պատկերացնում այդպես ղեկավար կարար լիներ, չկա այդպես բան, խի չեն ասում բան նախնիներին, որ ես ես 12 տարի ծառայում եմ, 12 տարվա մեջ ցանկացած պատերազմել մասնակցել եմ, տեսել եմ, ամեն ինչ էլ տեսել եմ, ամեն ինչ, բա ուր էին, գային կողներս կայնեին ասեն տղեր ջան, ոնց դու կնես մենք, զենք առնեին, ոչ թե դաճեք սա։ Շուշան Պետրոսյանի նման աննասունից ծնունդ ասում է Սերժի զենքերով եք կռվում։ Բա որ դու այդքանը գիտակցում ես, որ Սերժի զենքերով էր։ Այդ որ երգում էր $3000 փող էր առնում այդ խելոք ընտանիքից։ Այդ $3000 տա իր բանակի բյուջեին ավելի շատ զենք առնենք։ Խոսուկ։ Մեզ անհանգստացնող եւս մի պահ կա, որ կատարվում է մեր մայրաքաղաք Երևանում։ Սիրելի երևանցիներ, իմ կոշն է եզդիական ջոկատի, Քարամ Սլոյանի անվան ջոկատի բոլոր մարտիկների կողմից խնդրում եմ, մի ջարդեք մեր մայրաքաղաք Երևանը, եղեք հանդուրժողական, այսօր այդ ժամանակը չի, որ մենք կարենանք նորից թշնամուն ուրախացնել, բայց
մեզ պետք է հանդուրժող մեկս մյուսի նկատմամբ նորից վերամիավորվել, ինչու եմ ասում վերամիավորվել, ժողովուրդը ինձ կհասկանա, այս կոչը հղում են բոլոր հայ ժողովրդին, մենք եզդիներս միասին կանգնած մեր պարքը, մեր բասկի ուժը ցույց տվեցինք, բայց մենք ցավոք պատերազմում ենք 90 միլիոնանոց ժողովրդի, մեր դարավոր թշնամու դեմ, ոչինչ, մենք նորից ցույց կտանք մեր բասկի ուժը մեր թշնամիներին, բայց այսօր այս պատեժամին մեզ պետք չի ջարդել, փշրել մեր մայրաքաղաքը չէ որ աշխարհի ամենասիրուն, ամենագեղեցիկ քաղաքներից մեկն է։ Մենք միասին ենք լինելու, միասին։ Ուրեմն մեր այս ջոկատը, որ այս ամիսների ընթացքում ինչ պատերազմը սկսվել է, մենք մեր Ռոման Սլոյանի, մեր պատգամավոր Ռուստամ Բաքոյանի հետ միասին կատարել ենք այս գործը, մենք բոլորս էլ կանգնած ենք մեր պատգամավոր Ռուստամ Բաքոյանի կողքին, ինչպես որ նա մեր կողքին է եղել ամեն րոպե, ամեն վայրկյան, բայց այսօր այդ ցավալի պահ է, նորից խնդրում եմ ձեզ, սիրելի հայ բարեկամներ, սիրելի եղբայր ժողովուրդ, խնդրում եմ մի ջարդեք, մի փշրեք Երևանը, մենք սահմանին կանգնած այդ լուրը ստանալով Հարգելի հայրենակիցներ, ես չեմ ուզում այդ դիվանի տակից դուրս եկած ասֆալտի ֆիդայինների մասին խոսեմ, ուղղակի ուզում եմ կար կոնկրետ ասեմ, որ մենք այս տղերքը ու ամբողջ բանակը հայ ազգը այսօր կանգնած է մեր կառավարության թիկունքին ու մենք պետքա պաշտպանենք մեր ներքին քաղաքական վիճակը պետք է լինի կայուն ու այդ ուժեղ տղերքը այսօր որտեղ ցույց են անում, ավելի լավ է գնան կամ գնային օգնեին մեր զինվորներին։ Մինչև վերջ, առաջ, դուխով մնացեք։ Դուխով, ոնց որ մենք ստեղ ենք կանգնած աման ձևի պատրաստ, որ սահմանին ինչ կատարվի, ասենք մենք պատրաստ ենք նույն ձևի էլ այդ վիճակը վարչապետի մոտ ենք կայնած։ Մինչև վերջ, պարոն վարչապետ, դուխով։ Մինչև վերջ ձեր կողքին ենք։ Չընկճվեք։ Արեգնեն սով ճիշտն է, 100%։ Խանի նկայարո ջանասա որ ձեզանից լավ տղայա ինքը։ Այս է մեր թասիբով շունը, որ 4 հատ պոստ ապահան։ Այս շան արժեքը չունեք։ Այդ կառավարության դիմաց ցույցանող ուժեղ տղերք, այ ասֆալտի ֆիդայիններ։ Սկսեք ախպեր, սկսեք։ Բալո ժողովուրդ ձեզ բոլորիդ մարտական դիրքերից, հայեր, ձեր ցավը տանեմ, դուխով եք ելնում, ամփերատար սպասում եք մեզ, մենք այս բոլոր տղեկով, աղբերներով, առաջին իսկ օրվանից բոլորդ էլ գիտեք, մարտական դիրքերում ենք, ձեր ցավը տանեմ։ Սես բոլորս ներկայանում ենք ու տենց էլ կա ոստիկանության զորքերն ենք մենք, ամբողջ գործը տուն, տեղ, հեր, մեր կնիկ երեխա թող է առաջին իսկ օրվանից, ես բուն իմաստով իմ Փայ եմ ասում, հիվանդ, երկրորդ կարգել հաշվանդամ եմ, երկորով իջել եմ ու բուլեցինս փագելի հելել եմ, սաղիկ ցավը տանեմ։ Պարզ ասում եմ, այդ միտինգավոր ստից հիմարի ծնունդերին է խոսքը մեր վերաբերում։ Իշտելու ենք առաջին իսկ պահից, հետո որ 2-3 հազար դրամ չունի ժամացույց առնի, լավ թանկանոց ժամ ունեմ։ Իշտելու եմ թո դեմար դեմ հլնի դեմս այդ վիժվազքի բալեն, բարի բուն իմաստով եմ ասում դեմքս տայի հիշի, այ բջի տղա, իշտելու եմ ժամս քեզ դվեր կտամ, բայց առաջին իսկ այդ պահից կյանքը Այսօր որ դուք պտիլնեիք հմիստե, որ այդքան տղեկը խնդրեցին, որ դուք ըլնեք ստե, ու ոչ մեկը չեղավ, այսօր հելը մեր Երևանն եք ջարդում, որ այդի մեր նախի եք ջարդում, մենք պտի էլի էտի փագենք, ընչի մարեք էլ է ջարդում, ու մի ամեն վարկյան սպասում ենք, որ սաղս իշտենք ներքև, այդ հրամանին ենք սպասում, որ իշտենք։ Ու դրա համար պատասխան եք տալու սաղովդ, այդ անկապ փեշերի տակ ու առաջ չեք գալիս մեր հետ կաղնեք առաջիկից, այդ դրվեց պատասխան եք տալու սաղը։ Ու համոզված եղեք ինչի պատասխանը, եթե կարենակ տակ, ոչ մի աղբերների թափած արյան պատասխան չեք տալու այս սուսլիկներ, պարզ եմ ասում ձեզ, ֆորմես է գտնեմ միան ամեն իշտ է, գործս է գտնեմ նավարը սովաս չի մնա, իքտասեր տղայմ անունս էլ արմեն էլ եմ ասում, դեմարդեմ դուս կգակ ժամն էլ նվեր կտամ այ բջի տղեք, ամեն իշտ է կտամ, բայց կյանքներդ խլելու եմ ձերիս դանակով մոտի զենքով, այ բջի թուլեք,
Այս սրիկաներ կողներս կայնացել նեի կարա, որ այսօրը տես չլներ հելել եք Նիկոլու, չգիտեմ ինչի անումներ եք քննարկեմ, չգիտեմ ինչ պրինտեզյաներ եք բռնեմ, Գյուլաստատի հեքիաթներ եք պատմում, արա։ Լա ժողովուրդ ջան, գալիս ենք։ Հաջողություն։ Հաջողություն։ Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Հիմա հատիկ մեկ առ մեկ սաղ կասեմ։ Սաղ կբացատրեմ ու սա հարցերը կտեմ, որին որ պետք է պատասխանեմ։ Այն մարդիկ, ովքեր որ հելե ջարդում էին Երևանում։ Գրել եմ ուղղակի, որտեղ շատ կարևոր է, որ չմոռանամ։ Ինձ երեք հարցին, ասում են համաձայն ես, որ հողերը տալիս ենք։ Պատասխանեմ։ Ես համաձայն եմ, որ այս սաղ ծրագիր էր։ Ծրագիր էր Նիկոլի դեմ, մեր դեմ, զինվորների դեմ, Հայաստանի նորմալ քաղաքացիների դեմ։ Ասում եք Նիկոլը դավաճանեց, Նիկոլը տվեց եղել, Նիկոլը մեռավ ձեզի ասելով, որ հելեք գնացեք սահմանը, հելեք գնացեք կռիվ արեք սահմանում, ձեր դիվանների տակից դուրս չեք գալի, ձեր մամաների տակից դուրս չեք գալի, ձեր կնիկների տակից դուրս չեք գալի, դրա համար այսօր սենց եղավ, այդ սաղ ձեր պատճառով է, ոչ թե Նիկոլն արել, ձեր պատճառով, խիստ էջեք, թե մեր հետ չեք, խիստ էջեք։ Իմ կողով են, ես տեսել եմ ոնց են մարդիկ փախնում, զենքը դնում ու հետ են իջնում, ես տեսել եմ այդ ամեն ինչը, լիքը մարդկանց եմ այդպես տեսել։ Այդպես ուզում եք հող պահենք, մեղադրելը հեշտ է, քիչ եկաք պահենք։ Ես գիտեմ, որ ապուշ մարդը սաղ չի հասկանում, գիտեմ ինչի համար են այդ ծաղանում, ասեմ ինչի համար են անում, որովհետև մարդը ինքը չի ուզում խոստովանել իր մեղքը, որ ինքը վախեցել է գնալ պատերազմ, որ ինքը պատերազմը թողել փախել է, ու այդ մեղքը չխոստովանելու համար մարդը ցանկացած հայելի կգնա, մեղադրի ինչ-որ մեկին, որ իր մեղքը չբարձրացնի, չխոստովանի։ Մարդ կհավաքի, չգիտեմ, քարոզեն մարդիկ հելնեն, ցույցեր անեն, հրաժարական պահանջեն, ես շատ գիտեմ ինչ անեն, իրանց մեղքը թաքցնելու համար։ Բայց մենք կանք, մենք հենց չենք մեռել։ Մենք հասկանում ենք, թե ով է իսկականից մեղավոր, ով այս ամեն ինչը սարք է, ինչի համար եք հելե ցույց անում, գնացը մարդ եք տպում, արա, ավտոյի մեջից մարդ եք հանում, իր երախու դեմը իրան տպում եք, այն աստիճան եք ծեցում, որ գալիս կողրին տանում է վերակենդանացում, այդ ամեն ինչի համար սաղը պատասխան եք տալու, սաղը, հատիկ պատասխան եք տալու։ Հելել եք Երևանում ցույց եք անում, գնացե Նիկոլի տուն եք մտել, գողություն եք անում, ես շատ գիտեմ ինչ եք անում, հələ որ քֆուներին չեմ տալի, հեսա վերջում կանադառնանք քֆուներին։ Բախի այդ սաստավով չեք եթում հենց հիմա Ռոբերտ Քոչարյանից տուն, Սերժ Սարգսյանից տուն, իրանց տունը թալանեք, ասեք ուր այս 30 տարվա այս մեր բանակի ունեցվածքը, մեր, չգիտեմ, ամեն ինչ ուրախ եք, երեխի զենք չկառե բանակի համար, որ այսօր մենք արդեն մտածել ենք Բաքու, ոչ թե այսօր սենց լիներ, որ դուք էլ հլնեիք այդպես ոռները ճղեիք։ Դա հենց գնացեք Սերժես տուն, Րա չեք եթում Սերժես տուն, վախենում եք, հելեք եկեք պոստեր, հելեք եկեք սահման կողներս կայնեք, արա, այդ դրանից էլ եք վախենում։ Գնացեք, պաղկվեք, թաղեք ձեզ միտը, բայց մի հելեք, մի երևացեք, գոնե չտենանք դեմքները, տենալու ենք, հիշենք ձեր դեմքը, այս ամեն ինչից հետո սաղիթ հատիկ բռնենք, հենց արեք դեմքները չերևա, այդ ինչ որ կռիսավարի անում եք, մտնում եք Նիկոլայից տուն, մտնում եք ազգային ժողով եք ջարդում, ինչ եք անում, այդ սաղ մերն է, իմն է այդ սաղ, իմ Երևանն է, դրա համար հատիկ պատասխան եք տալիս, սաղը, հենց մի արեք ժողովուրդ, հորասարավ է զենքերը ինչ ունենք, ստե կվերցենք ու գանք մտնենք Երևան, հենց մի արեք զոր կգժի ու իշնի պոստերից, խելոք մնացեք, ձեր համար ենք ասում, հենց հիմա իմ կողը տղեկը, իմ ջոկատի տղեկը, իմ մարկոցի տղեկը սաղիթ հարցնում են, ուր եք, խիստ է տանգավաշ չեք, այ չատ լախն է, խի մեր կողը չեք, խի մինչև ես մեր կողը չեք, կարա, խիստ է չեք, հիմա եք հել է, հիմա եք ակտիվացել, հարց չկա, հիմա հելեք եկեք, հետը գորում եք չենք տալի, եկեք ու մի տվեք, կարա, ձեզ ենք սպասում, եկեք, խիչ եք գալի, հարց, խիչ եք եկել կռիվ անելու, խիչ եք եկել պատերազմ, պատասխան եք տալու դուք դրա համար, ու ավելի վատ եք պատասխան տալու, որ չգալուց հետո, փախնելուց հետո մի հատ էլ հելը Երևանում ջարդը քշուր եք անում, ոռի անելու դրա համար ձեր համար, խոսք ենք տալու, սաղըտ դրա համար ահավորված ձևով պատասխան եք տալու, պուբլիչնի, բեսամտ պատասխան եք տալու, խիչ եք եթում Ռոբերտ Քոչարյանից տուն, Սերժ Սարգսյանից տուն, խիչ եք եթում, արա, ժաշտամ ես ձեր վրա, խիչ եք եթում, հագարտ եք,
Քիչ եք եթում Սերժ Սարգսյանի տան մեջից վերցեք իր ամենեցածքը, իր ամեն ինչը քիչ եք եթում վերցեք։ Քիչ եք եթում Ռոբերտ Քոչյանի տնից ամեն ինչ վերցեք, Մանվելի տնից եթե վերցեք, սպանեք տան մեջ, քիչ եք անում, արա։ Նիկոլի վրա եք մենակ ջոգում եք կարակ Նիկոլի վրա, չեք կարարա մենք չենք մեռել։ Մենք հեսա կթողենք էսա, քիչնենք ձեր հետևից կմտնենք ձեր տները այս անգամ, ձեր ժամերն ու զարդերը կվեկալեն։ Խելոք մնացեք։ Ես գիտեմ, որ ձեր վեճին չի Հայաստանը, ուր մնաց Ղարաբաղը, ես գիտեմ, որ դուք թքած ունեք մեր վրա, որ մենք ստեղ ենք։ Այ մարդ էլի լավ է, թքած ունեցեք, գոհ ենք ձեզանից, բայց գոնե ոտի տակ մինգեք ու մի խանգարեք։ Զզվել ենք ձեզանից, զզվել ենք։ Դուք հետ չեք գալու, մոռացեք էդի։ Ու այն մարդկանց, ում որ ղրգում եք Երևան, ինչ-որ բան ջարդելու, լուսամուտ ջարդելու, տուն մտնելու, գողություն անելու, իրանք դրա համար ահա որ վատ ձևով պատասխան են տալու։ Մեր հերթն է, մենք ենք մտնելու ձեր տուն։ Մենք հենց իջանք, գալիս ենք մտնենք ձեր տուն։ Հաստատ գալու ենք, սպասեք մեզի, գիշերով տակուկ ձեր վերմակների մեջ պարկած, սպասեք այդ բանի, որ ձեր սեյնակի դռները տուկ-տուկ ենք տալու։ Զենքերով պատասխան եք տալու սաղը։ Այս ամեն ինչը Նիկոլի մեղքը չի, ժողովուրդ։ Այս ամեն ինչը Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի մեղքն է, որ այն ժամանակվանից թալանել են մինչև հիմա, որ թալանած չլինեին, բանակը հզորացրած լինեին, այսօրի չէր լինի այս ամեն ինչը, սենց չէր լինի, սենց չէր ավարտվի, հիմա մտած կլինեին Բաքու։ Իսկ Նիկոլը պրոստը այս ամեն ինչը վիզ վեկալեց ու պատասխան է տալի այս ամեն ինչի համար։ Ոչ բոլորը դուխ կանային այդ ամեն ինչը վեկալեին, վիզ վեկալեին իրենց վրա, դրա համար հիմա այս Նիկոլին ավելի շատ եմ հարգում, քան առաջ։ Նիկոլի եղունգը չարժեք։ Ես ուզելի եմ ասում, զորքը գժված է, զորքը, զինվորները, կամավորները, տղեկը գժված են։ Հնես շանեք իրանց զենքերը վերցեն, գան մտնեն այդտեղ, խելոք պայեք ձեզի, որ մտան հաստատ տրուպ եք տալու, խելոք մնացեք։ 100% լավ չի լինելու։ Այդ չախ փորները ցենց վեկալել եք, մտել եք ազգային գյուղով եք ջարդում, կամերա եք խլում, ես շատ գիտեմ ինչ եք անում, որովհետև դուխով տղեկ, եք վախենում կամերայի մեջ դեմքները տերևա։ Գիտեք, որ բռնելու ենք հետո սաղի։ Արա, տղեկը չեն կորե, իսկական տղեկը ստեն, հեսա գալիս են սաղիդ հետևից, հեսա գալիս են։ Քիչ մնաց համբերեք, մի քիչ էլ Երևանում ջարդեք, մենք հեսա գալիս ենք։ Ավելացնելու բան էլ չունեմ, Նիկոլ, մենք քո հետ ենք, դուխով գաստու, ունեմ սրանց սաղի լավը։ Մենք սաղս քո հետ ենք։ Ինչքան ասիմ աշխատեմ քիչ քֆուրտամ չելա։ Չեղավ, պետքա վերջում բացեմ բերանը։ Հելեք եկեք արա, այդ շատ լախներ, հելեք եկեք հիմա կռիվարեք, գանդունն է։ Հանգար չասեք գրանցվել ենք կամավոր չեն բերել, զորով գայք բոզի տղեք, ոնց եք զորով էլ Երևան քանդու, զորով գայք, հլեք վային կոմատները ջարդեք ու զորով գայք, այ ղախպի տղեք, քունեմ ձեր լավը, դուք խոսալու տեղ չունեք, արա, մի խոսացեք, դուք բոզի տղեք, ես վստահ եմ, որ ձեզի մարդը $2000 տան, $1000 դաժե դուք Ադրբեջանի կոմիսել կկրվեք Հայաստանի դեմ։ Այնտեղ մարդիկ կան, ովքեր զինվոր են կորցրել ու ես իրանց հասկանում եմ, իրանց մեջ ասելիք կա, հենց խոսում են։ Ես իրանց հասկանում եմ, ես ձեր ցավը տանեմ։ Մենք ցավս խոնարհվում ենք ձեր առաջ։ Բայց մնացածը, ովքեր հելել են, փող են վերցրել, եկել են Երևան, մտել են, ջարդում են ազգային ժողովը, մտել են Նիկոլի տուն, մտել ժամ են գողանում, ես չգիտեմ ինչ են անում։ Դուք սաղդ բոզի տղա եք։ Մենք զինվորներով, տղեկով իջնելու ենք ու ձեր լավը քունենք, դուք շատ լախեք։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, մի շատ կարևոր բան կա, որի հետ անպայման պիտի հաշվի նստենք։ Նախ ուզում եմ նշել, որ ես ոչ կուսակցական եմ, ոչ քաղաքական գործիչ եմ, ոչ կողմնապաշտությամբ եմ զբաղվում, ոչ ինչ-որ չեմ անում պոլիտիկ քարոզչությամբ եմ զբաղվում, նման բան չկա։ Բայց մի շատ կարևոր բան կա, որ ես ինքս նկատեցի ու ինձ մտածելու տեղիք տվեց։ Ուրեմն գիշերվանից սկսած մինչև այս պահ սիրել եմ գրեթե բոլոր վիդեոները, լսել եմ բոլոր աուդիոները, կարդացել եմ բոլոր քննադատությունն ու մեղադրանքները եւ այլն։ Բայց մի շատ կարևոր բան, որ նկատեցի, որ մեր զինվորներից, որ մեր զորքերից ոչ մեկ ներկայիս իշխանությանը չի քննադատում, չի դատապարտում, Նիկոլ Փաշինյանին ուղղված ոչ մի քննադատական, դատապարտական արձագանք չկա, չնայած որ նրանք հենց առաջինն են, ովքեր որ իրավունք ունեին սա անելու, քանի որ նրանք են ամեն օր առնչվել թե զոհերի հետ, թե իրենց ընկերների
դիակներն են տեսել եւ այլ չեմ ուզում առանամ սրա մեջ, լավ հասկանում եք ինչ նկատի ունեմ։ Այսինքն եթե նրանք այս ամեն ինչը տեսնելով, ապրելով չեն քննադատում, հələ միտեղ էլ աջակցում են, ոնց կարող է մյուս նրանք, ովքեր որ սահմանում չեն, հերվից ուղակի ինչ որ քննադատություններ ու մեղադրանքներ հղեն այս լարված պահին։ Էլ չեմ անդրադառնում այն մասային, որ հելել են ինչ որ կառույցներ են քանդում, ջարդում, փշրում, հարցը առաջանում թե հետետում փողերով պիտի սարքվի այդ ամեն ինչը չեմ հասկանում։ Ում փողերով է սարքվելու այդ ամեն ինչը, էսի լավ հələ երկրորդական հարց է։ Բայց այս պահին ամենակարևորն է նա, որ ձեր լոգիկան աշխատացնեք եւ մեր զինվորների վիդեոները տարածեք, որ սա հայ ազգը տեսնի, որ մեր զինվորները, որոնք իրավունքն ունեն դատապարտելու, քննադատելու, բայց նրանք ի հակառակ դրան աջակցություն են բարձրաձայնում եւ չեն ասում, որ ինչ որ մեղադրում են կամ քննադատում են։ Սա շատ կարեւոր մի բան է, որ ինձ մտածելու տեղիք տվեց, հուսով եմ ձեզ էլ մտածելու տեղիք կտա։ Կիսվեք նմանատիպ վիդեոներ, պարտադիր չի ին վիդեոն կիսվեք, այլ կիսվեք այն, որ մեր զինվորները իրենց բերանով ասում են, որ եկեք մեզ միացեք, ոչ թե մտեք կառույցները ջարդեք, փշրեք, որի համար հետո մենք հələ պետք է աշխատենք, որ կառուցենք եւ այլն։ Մտածեք սրա մասին ու խնդրում եմ տարածեք նմանատիպ վիդեոներ հնարավորինս շատ։